Լրատվական ռադիոյի եթերում գիտուժ հաղորդաշարն է, բարեօր, տաղավարում Լիաննա Խաչատրյանն է։ Այսօր մեր հյուրն է TEDx Երևանի համահիմնադիր, մտածիր ստուդիոյի հիմնադիր, ուխտագնացություն դեպի ուղեղ գրքի հեղինակ Քրիստինե Սարգսյանը, բարև ձեզ։ Շատ շնորհակալ եմ մեր հրավերն ընդունելու համար։ Քրիստինե, կուզենայի մեր զրույցը սկսենք հենց TEDx-ի մասին խոսելով, քանի որ օրեր առաջ տեղի ունեցավ Երևանում TEDx-ը, որը նվիրված էր գիտությանը, սա մեզ համար բացառիկ նշանակություն ունի, որովհետև Հայաստանում գիտության նվիրված որակով միջոցառումները հաճախ չեն հանդիպում։ Նախ մի քանի բառով խնդրում եք պատմեք TEDx-ի մասին, որովհետև ես ենթադրում եմ, որ մեր ռադիո լսողների մեջ կլինեն մարդիկ, ովքեր երբեք չեն լսել, թե ինչ է TEDx-ը, եւ այնուհետև կանդրադառնանք բուն գիտության եւ TEDx-ի կապերի։ Խնդրեմ։ Նախ շնորհակալ եմ հրավերքի համար։ TEDx-ի մասին, եթե այդպես հակիրճ ներկայացնեմ, TEDx-ը դա համաշխարհային TED կոնֆերանսի ծրագրերից մեկն է հանդիսանում, որը որ արտոնագրություն է տալիս նմանատիպ միջոցառումներ կազմակերպելու, TED-ային ոճի միջոցառումներ կազմակերպելու տարբեր երկրներում եւ տարբեր քաղաքներում։ TED-ը 84 թվին է հիմնադրվել Ամերիկայում, բայց TEDx-ը ընդամենը 10 տարի առաջ է, 10-11 տարի առաջ է հիմնադրվել, եւ պետք է ասեմ, որ մենք բախտ ունեցանք միանգամից միանալու։ Ես ճիշտ ասած TED-ի մասին բացահայտեցի միջոցառման ժամանակ, պատմում է Jill Ball Taylor-ի ելույթի մասին, մինչ TED-ը ես մինչև հիմա նույնիսկ փոփոխությունների կառավարման ոլորտի խորհրդատու եմ, եւ այդպես միջազգային խորհրդատուների ցանց կար, եւ ես շատ պատահաբար ստացա հղումը Jill Ball Taylor-ի ելույթի, որ իր ուղեղի մասին էր, եւ գիտեք, դա այդպես սիրահարվել էր առաջի հայացքից։ Այդ ելույթից հետո, ելույթը նայելուց հետո ես ելույթը հայերեն թարգմանեցի, պրպտեցի կայքը TED-ի, այդպես սկսեցինք այլ ելույթներ թարգմանել։ Հայաստանում շատերն են հենց մի ելույթ լսել TED-ից եւ սիրահարվել։ Այո, պատկերացեք, 11 տարի, 12 տարի առաջ դա բավականին դա նորություն էր։ Այո, թարմ բան էր, եւ դրանից հետո բախտ ունեցանք դիմելու եւ ստանալու արտոնագիրը, ինչպես դուք նշեցիք, ես համահիմնադիրն եմ, յուս համահիմնադիրը Ալեքսիս Օհանյանն է, ճիշտ ասած ես Ալեքսիսի ելույթը նաև թարգմանեցի, եւ հետո այնտեղ բաներ կային, որ դժվար էր թարգմանել, գրեցի իրեն, որ օգնի թարգմանեն։ Հետո Ալեքսիսը Հայաստան եկավ եւ իմացա, որ ես դիմել եմ արտոնագրին, այդպես միասին սկսեցինք TEDx Երևանն։ Արդեն 11 տարի է, որ գոյություն ունի, հիմնական նպատակն է նոր թարմ գաղափարների, տեսանկյունների, իմաստությունների տարածումը, որովհետև երբ որ մենք անթատ նույն բաներն ենք լսում, գիտեք, դա լճացման է, դա համաշխարհային լճացման, եւ շատ-շատ կարեւոր է, որ նույնիսկ շատ կայացած մարդիկ, երբ որ TED-ում գալիս են խոսում, անգամ TEDx Երևանում, մենք պարտադրում ենք, որ նոր բաներ ասեն։ Սա է TED-ի եւ TEDx Երևանի պատմությունը։ Մենք արդեն 100-ից ավել միջոցառումներ ենք արել վերջին 10 տարվա ընթացքում, մարզային, երիտասարդական, երեխաների, ամենատարբեր թեմաներով, կանանց նվիրված, նոր գաղափարներին նվիրված։ Ինչն էր հետաքրքիր, Լիաննա ջան, TED-ի բուն էությունը հենց գիտությանն է նվիրված։ Այո։ Ցավոք սրտի, Հայաստանում շատ դժվար էր գիտությանը նվիրված միջոցառում կազմակերպել, որովհետև TED-ային միջոցառումները այն բավականին մեծ production են ենթադրում, այդպես ասեմ, եւ նույնիսկ ֆոնդերի եւ այլնի տեսանկյունից բավականին դժվար է հայթայթել նման հզոր միջոցառում կազմակերպելու համար, եւ ցավոք պետք ասեմ, որ 12 տարվա ընթացքում երբեւե որևէ մեկը մեզ չի աջակցել այդ թեմայով որևէ բան կազմակերպելու համար։ Այս տարի մի քիչ այդպես ավելի աներեսություն արեցինք, ավելի համառ գտնվեցինք, եւ փառք Աստծո աջակցողներ ի հայտ եկան, եւ շնորհակալ եմ, որովհետեւ նույնիսկ ճուսեցին, որ իրենք ներկայացվեն կամ բեմից մենք իրենց շնորհակալություն ասենք, որտեղ իսկապես գիտությանն էր նվիրված, եւ գիտության աջակցությանը, ինչի գիտությունը, որովհետեւ ինչպես տեսնում եք, մեր երկրում բավականին տաք թեմա է դա դարել, եթե այդպես կարող ենք ասել, եւ վերջի վերջո հասել ենք դրան, որ տակ թեմա է դարձել, փառք Աստծո։
Գիտեք ինչն է հետաքրքիր, կարծում եմ, գիտությունը բոլոր ժամանակներում բավականին տաք թեմա է եղել, բայց երբ որ մենք անցնում ենք պատերազմի նման արհավիրքի միջով, եւ երբ որ հետ ենք նայում եւ տեսնում ենք մենք ինչ ենք տվել պատմությանը, գիտության, սովետական միության ժամանակաշրջանում եւ այլը, եւ ընդհանրապես աշխարհում ինչպիսի գիտնականներ ունենք, մի քիչ տխրելու առիթ է։ Գիտեք, որ մենք այսօր այս պահին այսպիսի անելանելի վիճակում ենք հայտնվել եւ չենք միավորվում լուրջ աշխատանք անելու համար։ Ինձ ամենաշատը դա էր հուզում, որովհետեւ չեմ կարծում, որ ես կարող եմ օգնել նոր բացահայտումների ուղղությամբ եւ այլը, բայց մի բան, որ TEDx Երևանի մոտ ստացվել արդեն տարիներ շարունակ, բոլորին բերելու մի հարթակի շուրջ, ինչն է հետաքրքիր, նույնիսկ հակառակորդ սպոնսորները շատ հաճախ մեզ հետ համագործակցում, որտեղ TED-ի շուրջ բոլորը ստիպած են համախմբելու։ Մենք դրանից օգտվելով բոլոր տարբեր տեսանկյուններ ունեցող մտածող մարդկանց եւ նաեւ գիտնականների արարող աշխատող մեր երկրում փորձեցինք հրավիրել եւ ամենակարևոր հարցերը բարձրացնել, ինչքան որ հասցրեցինք, այդպես ասեմ, ամենակարևորը, որ տարբեր տեսանկյուններ լսելի եղան, մարդիկ ստիպած էին միմյանց լսել։ Այ դա էի ուզում ասել, TEDx-ի ժամանակ հենց բուն գիտությանը նվիրված գոնե ինձ մոտ տպավորվեց, կարծես թե հակոտնյա կարծիքներ կապված այն թեմայի շուրջ, թե ինչպես պետք է զարգանա գիտությունը, հա, Տիգրան Ջրբաշյանի, Տիգրան Շահվերդյանի ելույթները, հա, կարծես թե մի կողմը առաջարկում է ավելի թիրախային գիտության զարգացում, մյուս կողմը առաջարկում է, որ ավելի, այսպես ասենք, խնամքով վերաբերվենք արդեն իսկ ձևավորված ինստիտուտներին, անգամ եթե նրանք այս պահին արդյունավետ չեն։ Շատ կարևոր եմ գոնե ես համարում այս երկու կարծիքները նույն հարթակ բերելու, արդյոք ձեր համար դժվար էր և արդյոք դուք հենց մտածված էիք դա արել, այս հակոտնյա կարծիքները բերելու, ներկայացնելու։ Պարտադիր, դա TED-ի ամենակարևոր մեթոդաբանություններից մեկն է, որ մենք ամենածայրահեղ կարծիքներին փորձում ենք գտնել, կարծիքներ արտահայտող մարդկանց, և փորձում ենք իրենց բեմում ունենալ և ամենայն գունագեղությամբ ներկայացնել իրենց տեսանկյունները, որովհետև միայն այն պատճառով, որ մարդիկ միմյանց չեն լսում, մենք ավել արդյունավետ և ավել նորարարական լուծումներ չենք գտնում։ Գիտեք, նորարարության մեջ հենց հակադիր կարծիքների բախումներից են առաջանում շատ ավելի լուծումներ, և դա մեթոդական նրբություն ունի, և մենք պետք է ասեմ, որ բավականին մեծ ջանք դրեցինք հակադիր կարծիքներ ունեցող մարդկանց վերին, որ պարոն Ջրբաշյանին հրավիրելու համար, այդպես բավականին տարբեր մարդկանց միջոցով և այլն, նաև ասենք գիտության կոմիտեի ներկայացուցիչին, այո, այս համոզելով մեկ-մեկին, մեկ մյուսին, Տիգրանի հետ Շահվերդյանն իհարկե շատ ավելի հեշտ էր, շատ ավելի բաց էր համագործակցության, ավելին գիտուշ նախաձեռնությունն մենք այդպես ծանոթացանք, մենք էլ միացանք, նաև Տիգրանը մեզ շատ օգնեց կին գիտնականներ գտնել, գիտեք, այդպես շատ, մենք օրինակ մեր հոսթը, գիտեք, Լարան Սետրակյան, որը միակ թեդ խոսնակն է, իրական խոսնակն է դարձել TEDx Երևանի ամբողջ ծաղկաբույլից, ինձ ասաց ինքն էր վարելու միջոցառում, ասաց, Քրիստինե, թե մենք ավել կին գիտնականներ չունենանք, ես չեմ վարի միջոցառումը, այսինքն դա ոչ միայն տարբեր կարծիքների համադրման հարցն է, տարբեր սերերի, տարբեր տեսանկյունների, տարբեր մեթոդաբանությունների, տարբեր տեսակների, նաև գիտեք, որովհետև կային երիտասարդ գիտնականներ, կային ավելի փորձառուները, շատ բազմազան էր, և շատ ուրախ եմ, որ ստացվեց բոլորին հավաքել մի տիրույթում լսել, և գիտեք, արդյունքը կարծես թե բոլորին ակնհայտ էր, որտեղ այնքան գրեցին և այնքան խոսեցին, մենք նույնիսկ նամակներ ստացանք, որ դուք Հայաստանի ապագայի նկատմամբ հույսը վերականգնեցիք, իհարկե դա չափազանց է բաց է, և ես պատասխանեցի, որ դժվար մենք այդպեսի բան կարողանանք անենք, բայց մի բան, որ մենք ունենք մարդկային ռեսուրս, մտածող, տաղանդավոր, կարծում եմ այդ ուղղությամբ հույսը վերականգնեցինք։ Իդեպ կին գիտնականների ելույթներն էլ շատ տպավորիչ էին, այնպես որ ինձ թվում է այս ուղությամբ էլ ձեզ մոտ ամեն ինչ շատ լավ հաջողվել էր, հաջողվել է։ Այն Մարինայի ելույթ են, հարցազրույց էր իհարկե, բայց գիտեք, ես հիացած եմ մնացել, ոնց էր հնարավոր,
ամսական կտրվածքով $3 սնվելու համար ընդամենը գոյատևել Իսպանիայում և այդ ընթացքում արարել լավագույն հոդվածները, որ Մարինան գրել էր պաստորեն այդ ժամանակահատվածում։ Գիտեք, դա շատ օրինակելի բաներ են, որտեղ մենք շատ պատճառներ ենք գտնում, բայց մյուս կողմից շատ կարևոր է այն փաստը, որ մենք ռեսուրսներ պետք է տրամադրենք, որպեսզի ունենանք լավագույն գիտնականներին նաև։ Գիտեք, ձեր գործունեությունը գոնե ինձ հապար ինչով է կարևորվում, մենք շատ հաճախ խոսում ենք գիտության մասին, առանձին մարդկանց մասին, ռեսուրսների մասին, որ մենք ունենք, և շատ քիչ ենք խոսում այդ ամեն համակարգողի մասին, գործ կազմակերպողների մասին, որոնց մեջ ես նաև ձեզ եմ տեսնում, հա, այդ թեդի, հենց մենակ TEDx կազմակերպել է ինքը իսկ աշխատատար գործունեությունը, և ամեն ոլորտում, ամեն անկյունում նման կազմակերպչական գործունեություն ծավալելը արդեն իսկ հաջողության բանալին է։ Այս դեպքում որպես մասնագետ, հա, գիտության հանրայնացման ալիքը, որ մենք այսօր ունենք, դուք ինչպես եք տեսնում, ինչպես կարող ենք այս ալիքը շարունակել, ակտիվ պահել, շարունակել քննարկումները TEDx-ից դուրս ընդհանրապես հանրության մեջ չիչեցնել երման աստիճան, այսպես ասենք։ Գիտեք, այսպես ասեմ, նախ մի այսպիսի հետաքրքիր դիտարկումով ձեզ հետ կիսվեմ, երբ որ ես նոր միացել էի TED-ին, շատ զարմացա, երբ որ բացահայտեցի, որ փոփոխության կառավարման խորհրդատուներ և մասնագետներ, հսկայական բանակ մասնագետները միացել էր TED-ի շարժմանը։ Ինչն էր պատճառը։ Փոփոխության կառավարման մասնագետներ շատ տաղանդավոր, շատ ավելի հաջողված փորձառու նկատել էին, որ խոսքի միջոցով հնարավոր է ազդել մարդկանց վրա, որպեսզի հետաքրքրվածություն լինի և գործողություններ լինեն, բայց խոսքը այնպես պետք է մշակվի, որ պարզապես զուտ ճարտասանության փոխարեն ազդեցիկ խոսք լինի և արդյունավետ խոսք լինի, այսինքն մարդիկ ուզենան սովորեն, իրենք նոր բան տեսնեն, նոր մտքեր բացահայտեն, նոր տիրույթներում հայտնվեն, նոր անկյուններից կարողանան ինչ-որ բաներին այլ, և մեր միտքն է այդպես աշխատում, դեք երբ որ մենք կարողանում ենք նույն բաներին այլ կողմերից նայել, հակառակ տեսանկյան կողմից օրինակի համար, կամ կարողանում ենք ասենք համադրել անհամադրելին, մենք նորարարություններ ենք ունենում։ Սա որպես այդպես փոքրիկ դիտարկում եմ ուզում ասել, կարծում եմ, գիտեք, մենք այդ ուղղությամբ աշխատանք պետք է անենք, որովհետև այսօր ցավոք սրտի տեսնում եմ բազմաթիվ միջոցառումներ, հսկայական ֆոնդերով կազմակերպված, որտեղ որ մենք հրավիրում ենք ամենահայտնի մարդկանց, վերջի պահին իրենց ձեռքն ենք տալիս ինչ-որ հարցեր, այդ հարցերը նույն հարցերն են, որ ամեն հաջորդ տարի մենք կրկնում ենք, և դրանք ամենահայտնի միջոցառումներն են, և գիտությանը նվիրված, և տեխնոլոգիական ոլորտներին, և նորարարությանը, ինչ է ստացվում, այսինքն մենք ֆասադ ենք ստեղծում, որ ինչ-որ միջոցառում տեղ ունեցավ, որտեղ որ բովանդակությունը մշակված չի, որպեսի նոր մտքերի, մտահղացումների, նոր տեսանկյունների, նոր իմաստությունների, նոր խորը իմաստների բացահայտում տանի։ Դա TED-ում չի կարող տեղի ունենալ։ TED-ում մենք ամեն խոսնակետ մինիմումը 3-6 ամիս մինչև մի տարի աշխատում ենք ասելիքի վրա։ Եվ դա տաժանակիր աշխատանք է, այ բնականաբար շատ խոսնակների, երբ որ մենք դիմում ենք, մեզ ասում են, մեզ վախացրել են, որտեվ TED-ի հետ կապած կամ TEDx Երևանի հետ կապած աշխատանքները ենք բավականին խորունգ աշխատանքներն, մենք ստիպում ենք, որ հետ հայաց գցեն իրենց անցած ճանապարհին, ոլորտին, բոլոր նոր թարմ հետազոտություններին, և նոր անկյուններից նայեն իրենց ասելիքներին, մենք չենք ուսում ինչ-որ մի բան, որ մի տեղ ասվել է, նորից կրկնվի, դրանք լինում են հազվադեպ դեպքերում, եթե մեծ կարևորություն են ենթադրում։ Կարծում եմ, մենք պետք է նոր ոչ որթեգրենք բովանդակություններ մշակելու և հրամցնելու, հատկապես գիտության թեմայով, որպիսի այդ հետաքրքրությունը մնա, դուք տեսակ բավականին ծանր թեմաներին, ինչ մաչելի ներկայացվածին և ինչ խորունգ իմաստություններ էին ներկայացվում մեր խոսնակների կողմից, այսինքն կարևոր է չպարզեցնել, չպարզունակ դարձնել, բայց պարզեցնել բավարար չափով, որպիսի հանրությունը հասկանա, բայց դա կներեք պապսայի չվերացվի, որտեղ մենք հոգնել ենք, ես անձամ ինքս, ես ինչի փնտրում էի TED-ի նման աղբյուր, և TED-ը միակը չի, որովհետև ես հոգնել էի նույն բաները լսելուց, նույն բաները կարդալուց, նույն հեղինակներին դիտելուց, և դա
փակուղի էր արդեն եւ լճացման էր տանում։ Շատ կարևոր է, որ մենք այդ մտքերի, գիտելիքի նոր աղբյուրներ, նոր տիրույթներ բացահայտենք, կապ հաստատենք եւ ներկայացնենք, եւ շատ կարևոր է իհարկե նաեւ կազմակերպիչների դերը, որովհետեւ դա չպետք է ձևական բնույթ կրի, դա չպետք է լինի պարզապես կոնֆերանս անելու համար կամ ասենք, չգիտեմ, միջոցառումներ անելու համար։ Գիտեք, ես պետք է նշեմ, որ մեզ մոտ օրինակ անցած տարի հսկայական մեծ կոնֆերանսներ կամ մի քանի տարի առաջ տեղի ունեցան, որտեղ որ օրինակ ինձ տխրեցրեց մեր հայտնի եւ նաեւ պետական այրերի ելույթները, որովհետեւ դրանք նոր թռչնակի համար էին արված, հա, եւ գիտեք, չեմ ուզում ասել ինչի համար էին արված, որովհետեւ շատ դժվար է ասել, կարծում եմ տպավորությունն էր այդպես։ Ես այսպես ասեմ, կարծում եմ լավ փորձագետներ չէին աշխատել, որովհետեւ մենք էլի լսեցինք այնինչ, որ լսել էինք, այնինչ, որ գիտեինք, եւ այդ նոր մարտահրավերն մտքի մտածող տեսակին չեղավ ամենայն դեպս ինձ համար, եւ ցավոք սրտի շատ հաճախ հենց այդպես էլ լինում է։ Գիտեք, նույնիսկ երեխաների հետ աշխատելիս մենք այդպես ենք աշխատում, առաջի մեր փորձառությունը, երբ որ երեխաների հետ TEDx-ի շրջանակում աշխատում ենք, մենք հասկացանք, որ երբ որ իրենք արագ բեմ են բարձրանում, միանգամից աստղայինը, որ ասում են աստղայինը տանում է, եւ մեծերի դեպքում էլ է դա, խոսնակներ կան, որ անթադ փորձում են հետ գան եւ նորից ինչ-որ մի բան ասեն։ Գիտեք, այդ միկրոֆոնի առաջ լինելը, բեմի վրա լինելը վտանգավոր բան է։ Մենք շատ խիստ հետևում ենք այդ ամեն ինչին, ավելին ասեմ, կան օրինակ, մենք նաև ունեցել ենք բավականին հայտնի մարդիկ, որ տարիներ շարունակ այդպես հետևում են մեզ, որ բեմի վրա լինեն, բայց երբ որ ասելիքը նոր չի կամ դա կապված չի օրինակ Հայաստանի կամ մեր խնդիրների հետ, մենք նախընտրում ենք այդ մարդուն ուղղորդենք այլ երկրներում, զարգացած երկրներում, այլ խնդիրների շուրջ խոսելու, որոնք որ Հայաստանի հետ այս պահին կապ չունի եւ կամ արդիականություն չկա որպես այդպիսին։ Ուզում եմ ասել, որ կազմակերպչական մասը շատ կարևոր է, մեր խոսնակներից մեկը խոսում էր գիտության մեջ enabling, հնարավոր դարձնող առաջնորդության մասին, enabling leadership-ի մասին, եւ դա leadership-ի մեջ, առաջնորդության մեջ նաեւ նոր տեսություն է, իրականում նոր չի, բայց շատ ավելի շատ ուշադրություն է գրավում այսօր։ Գիտությունը ինքնին բավարար չի, գիտնական ինքնին բավարար չի, ոչ մի բան լինի, ասում, ահա, շատ կարևոր է, որ լինեն մարդիկ, լինեն ինստիտուտներ, լինեն գործիքներ, որոնք որ հնարավոր կդարձնեն արարելը, համագործակցելը, ինստիտուցիոնալ համակարգեր դնելը, եւ այդ ուղղությամբ պետության, ռազմավարության, պետության կարիքներից ելնելով ռազմավարություն մշակելուն եւ ռազմավարությունից ելնելով գիտությանը զարգացնելու, հիմա ապահովել ամեն տեսակ խողովակները, աջ ձախ ձգվող վերև ներքև ինֆրաստրուկտուրաները, խողովակները, մարդիկ, գիտեք, այ օրինակ Տիգրանը Շահվերդյան իր ելույթում պատմում էր, որ ցեղասպանության ավարտին մոտ դրճավարտված այ նորաստեղծ հայկական պետության մտածող այրերը որոշեցին հիմնադրել Հայաստանի պետական Երևանի պետական համալսարանը, եւ պատմում էր տարբեր մարդկանց մասին, ովքեր որ որոշումներ կայացրեցին, ինչ որ երիտասարդների, տաղանդավոր գիտնականների ընտրելու, ուղարկելու, վերապատրաստելու, իրենց շուրջ համայնքներ հավաքելու եւ այլն եւ այլն եւ այլն, այսինքն մարդիկ, ովքեր որ հասկանում էին, ինչպես հնարավոր է տեղից շարժել գիտությունը, ինչպես փոքրիկ համայնքներ ստեղծել, համայնքների շուրջ ինստիտուտներ ստեղծել, ինստիտուտների շուրջ ինֆրաստրուկտուրաներ ստեղծել եւ ինստիտուցիոնալ տեսքի բերել ամբողջ համակարգը։ Ուզում եմ ասել, սա շատ կարևոր բան է, երևի թե մենք նման մարդկանց պակաս նաեւ ունենք, եւ ընդհանրապես ում որ ես առաջնորդներ եմ համարում, կարծում եմ գիտության ոլորտում այ նման տեսակի առաջնորդներին վրա ուշադրություն դարձնելը եւ իրենց ներգրավելը եւ շահագրգռելը, որ այս տիրույթում աշխատանք անեն, կարծում եմ շատ-շատ կարևոր որոշում կարող է լինել նույն պետության կողմից կամ համայնքի կողմից ինքնին, որովհետեւ գիտեք, ոնց ասենք, օրինակ մենք հնարավոր է, որ չունենայինք լավագույն խոսնակները, եթե չհամագործակցեինք օրինակ գիտուժի հետ։
կամ պետության, պետական գիտության կոմիտեի թիմի հետ, որտեղ իրենք էլ խորհուրդներ տվեցին, կամ այն մարդկանց հետ, ովքեր որ մտահոգված են գիտությամբ եւ այլն եւ այլն։ Շատ լավ, գիտության մասին TEDx-ի ժամանակ բեմ բարձացան 3 երևի ճիշտ կրնի նրանց արդեն անվանալ վետերաններ, որտեղ պատերազմի մասնակից երիտասարդ տղաներ, ովքեր իրենց փորձից շրջափակման մեջ էին գտնվել, որոշակի հետևություններ էին արել և ներկայացրեցին իրենց քաղած գիտելիքները փորձի արդյունքում, և այս ելույթը կցված էր, չգիտեմ, բարձր տեխնոլոգիաների, գենոմի մասին ելույթների արանքում, ինչպես եկավ այդ մտահղացումը և որն էր նպատակ։ Սա էլ է հանդիսանում TED-ի մեթոդաբանություն, որտև TED-ում միայն թեմատիկ ելույթներից զատ մենք նաև ունենում ենք երաժշտական համարներ, մեդիտացիաներ, իմպրովիզացիոն համարներ և inspirational vocation show համարներ։ Այս դեպքում տղաներին ես հատուկ ընտրել էի ոգեշնչման համար, բայց նաև դասեր քաղելու համար, որովհետև ես չեմ ուզում անդրադառնալ և տղաներն էլ չանդրադարձան պատերազմի ընթացքում, ինչ երեղը և այլն։ Այստեղ հարցն այն էր, որ տղաները պատերազմից հետո դեռ մնացել են շրջափակման մեջ և թիմով հաղթահարել են, և ինձ հետաքրքիր էր, ինչ կարող է օգնել 18-19 տարեկան երեխաների, չեմ վախենում այդպես ասել, որովհետև ինչքան էլ որ համարում ենք, որ իրենք չափահաս են, այ ուղեղի զարգացման տեսանկյունից եւ այլ, իրենք բավականին երեխաներ են դեռ որ։ Այնպես որ ինձ շատ հետաքրքիր էր, ինչպես դա ստացվեց։ Եվ ես պաստորեն բախտ ունեցա ծանոթանալու տղաների հետ, որովհետև տղաները Pixar-ի կրթական ծրագրերից մեկին էին մասնակցում, որ մեր վետերաններին է ուղղված կրթություն տալու, աշխատանքով ապահովելու, և պարզապես մտածեցի խոսենք տղաների հետ, և որ մեր թիմը խոսեց, զարմանալի չէ, որ դրանք նույն դասերն էին, դա միմյանց լսելու, հասկանալու իրար, հասկանալու համար միմյանց լսելու, համագործակցելու և ապագայի նկատմամբ միասնական տեսլական ունենալու մասիներ։ Ես զուր չի, որ առաջնորդության հնադարյան, նախնադարյան ժամանակներից սկսած այդ 3 փիլիսոփայությունները և պարզապես փոքրիկ այդպես իմաստությունները ձեռք-ձեռքի բռնած հասել են մեր ժամանակներ։ Մենք այլ տարբերակ չունենք, քան գիտական համայնքում միմյանց լսելու, որպեսի հասկանանք իրար, որպեսի կարողանանք համագործակցենք կամ գտնենք տարբերակներ համագործակցելու և միասնական ուժերով ապագայի վերաբերյալ տեսլական կառուցենք, այնպես որ համադրված էր դրա համար, որտև տղաները հենց այդ դասերի շնորհիվ էին դուրս եկել այդ վիճակից, ու շատ շնորհակալ եմ, որ համաձայնվեցին իրենց դասերով կիսվել, և ուրախ եմ, որ համայնքը բաց էր նաև իրենց լսելու, հուսով եմ դասեր քաղեցին։ Ես ճիշտ ասած կարաչարկեի տղաները ելույթը նաև հնչեր ազգային ժողովում դասեր քաղելու համար։ Ես կուզեի խոսենք մի թեթև ձեր գրքի մասին, որը նույնպես ներկայացրեցիք TEDx-ի շրջանակներում, շատ ինձ համար հետաքրքիր է, որովհետև օրինակ մեր ռադիոն ունի փորձ գիտությունը հանրամատչելի դարձնելու ուղղությամբ, մենք ունենք օրինակ հաղորդում ժամանակին կոչվում էր հակառասպել, որի նպատակն էր գիտության հետ կապված միֆերն առասպելները կամ ընդհանրապես կամ հաստատել կամ հերքել, հա, նպատակը դա է։ Ես գիտեմ ինչ դժվար, երբեմն անշնորհակալ գործ է, որովհետև մեր խոսնակների, մեր հյուրերի խոսքից հետո շատ իրարամերժ զանգեր և արձագանքներ էինք ստանում, հաճախ մարդիկ, երբ որ գիտնականի ասված նրանց սրտով է, ասում են, հա, մեռնեմ գիտությանը, եթե ոչ հակառակը, և կա նաև երկրորդ կետը, Հայաստանում գոնե իմ դիտարկմամբ բավականին քիչ է, և եղածնել այնքան լավ որակի չէ գիտահանրամատչելի գրականությունը, այն ինչ կարող են կարդալ, չգիտեմ, երիտասարդները, չնայած միտումը կա
ինչ-որ խմբակներ են բացվում, երեխաներին սովորացնում են եւ այն։ Ինչը ձեզ դիպեց նման գիրք գրել եւ ում խորհուրդ կտակ այն։ Գիտեք, մի գուցե զարմացնի պատասխանը, բայց երբ որ ինձ հարցում են ինչը ստիպեց ձեզ ուխտագնացություն դեպի ուղեղ վերնագրով հատկապես գիրք գրել, ես ասում եմ անճարությունը, և ազնվորեն եմ ասում, որովհետև գիտեք, լինելով մարդ, որ շատ հետաքրքրված էր մարդկային ուղեղով, նեյրոգիտությամբ, ինքնին, ընդհանրապես հասկանալու իմ ուղեղը, գիտեք, ինձ, ես նպատակ չունեի գիրք գրել չեմ սիրում, ավելին դա իմ ամեն մանկության մեծ վախերից է եղել, որովհետև հայոց լեզվից ամենավատ գնահատականներն էին, երբ որ բոլոր առարկաները 5 էին, ես այնտեղ 3-4 հազիվ էի հասցնում, իհարկե վերջի տարիներին կարողացա շտկել փառկաստո, բայց ուզում եմ ասել, որ դա մանկուց վախ էր, ես ստիպված էի այս գիրքը գրել, ես ինձ, օրինակ ընկերուս ասում է, Քրիստինա, դու հիմա հեղինակ ես գրող, ես ասում եմ, ես չգրող եմ, գիտեք, կարծում եմ նոր կատեգորիա պետք է լինի, չգրողների, մարդիկ, ովքեր որ պետքա վերցնեն անեն աշխատանքը, որ մենք չենք արել մինչև հիմա, սա մեծ բաց թողում է, գիտեք, ապրել մի ժամանակաշրջանում, որտեղ որ մենք անընդհատ մանիպուլյացիաների ենք ենթարկում, տարբեր ինֆորմացիոն հոսքերի արդյունքում, տարբեր ինստիտուտների, տարբեր քաղաքական մարմինների, տարբեր գիտական, նաև տարբեր տեխնոլոգիաների դիրապետող առաջնորդների կողմից, հասկանում եք, չդիրապետել այն օրգանին, որը որ ամեն օր որոշումներ է կայացնում մեր կյանքի, մեր ապագայի, մեր երիտասարդության, մեր երկրի հետ կապված, դա հանցագործություն է։ Եվ իմ կարիքը շատ անձնական էր, ես ինքս հարցեր ունեի, որ փորձում էի դրանց պատասխանները գտնել, և պետք է ասեմ, որ տարբեր մասնագետները նաև խոսել է, և դա ինձ չեր օգնում ինչի համար, որտև մակերեսային մակարդակում հրամցրած տեղեկությունը ինձ չի բավարարում, ստիպված էի սուզվել օվկիանոսի հատակը, կարդալ, ուսումնասիրել, քրքրել տարբեր հետազոտություններ, դասեր վերցնել տարբեր համալսարաններից և հասկանալ, ինչպես է աշխատում իմ ուղեղը։ Իհարկե կայծ էր թեդը, որտեվ ես դրա համար ոգևորվեցի, իմ բավականին հետաքրքիր հեղինակների աշխատանքներ կային այնտեղ, և հետո այդ հեղինակներին բացահայտեցի գրքերը, կարդացի կամ դասերը իրենց վերցրեցի տարբեր համալսարաններից, բայց ես կարծում եմ, որ մենք պետք է մեր երիտասարդությանը և մեր առաջնորդներին, տեխնոլոգիաների ոլորտներին, մեր խորհրդատուններին, ովքեր որ քարոզներ են կարդում, դասեր են սովորեցնում, մեր գիտեք, մեդիաների առաջնորդներին, մեր քաղաքական առաջնորդներին պետք պարտավոր ենք կրթել, թե ինչպես է աշխատում մարդկային ուղեղը, մի ժամանակաշրջան, որտեղ որ մենք ստեղծում ենք ֆանտաստիկ արհեստական բանականության միջոցով ստեղծվող տեխնոլոգիաներ, էթիկական խնդիր է դառնում չտիրապետելը, ինչպես է մեր ուղեղն աշխատում, գիրքն գրված է ավագ դպրոցի սաների, չեմ կարծում, որ բոլորին կհետաքրքրի, բայց հետաքրքրվածներին, և այնտեղ հնարավոր է աշխատանքներ անել, ավագ դպրոցի սաների, ուսանողների, ծնողների, ուսուցիչների, դասախոսների համար, հատկապես տեխնոլոգիական ոլորտներում աշխատող առաջնորդների և մենեջերների համար, նաև խորհրդատուների համար, որպես այդպիսին, ընդհանրապես բոլոր նրանք, ովքեր որ իրենց ասոցիացնում են առաջնորդության հետ, շատ-շատ կարևորում են, որ հասկանան, ինչպես է աշխատում իրենց ուղեղը, գիտեք ինչ, այ վերջերս այդպիսի փառք աստու, այդպիսի գաղափար կա, որ կոչվում է իմացական ազատություն, ես այլ կերպ իրեն մտքի ինքնորոշման ազատություն եմ անվանում, մենք լսել ենք ուրեմն մտքի ազատության մասին, որը մարդու իրավունքների հռչակագրում է, բայց դա ինչ է նշանակում, դա նշանակում է, դու իրավունք ունես մտածելու այն, ինչ ուզում ես մտածես, մտքի ինքնորոշման ազատությունը նշանակում է, որ դու իրավունք ունես մտածելու այնպես, ինչպես որ դու ես որոշում, որ ուզում ես մտածել, որտև եթե դու չգիտես, ոնց է աշխատում քո ուղեղը և չես կարող որոշել, ինչպես մտածես որևէ երևույթի հետ կապված, որևէ գաղափարի հետ կապված, նրանք, ովքեր որ գիտեն, ինչպես է աշխատում մեր ուղեղը, նրանք մեզ կպարտադրեն
այն մեխանիզմները, որոնցով որ մենք կմտածենք եւ կեզրահանգենք այն, ինչ որ իրենք կուզենան։ Դա մարս է բավականին լուրջ էթիկական խնդիր է, հիմա նույնիսկ քննարկումներ կան մարդու իրավունքների հռչակագրի մեջ մտցնելու, որի համար ես շատ ուրախ եմ եւ համարեք, որ ջատագովներից եմ, որովհետեւ շատ հաճախ եմ հանդիպում, որովհետև նաև խորհրդատվություններ եմ անում տեխնոլոգիաների ոլորտում շատ առաջնորդների համար, շատ հաճախ եմ հանդիպում անտեղյակության կամ այդպես ոչ անհանգիստ վերաբերմունքի այն բաներին, որոնցով որ մեր առաջնորդները զբաղված են, սա շատ կարևոր հարց է ինձ համար, գոնե մեր ապագա սերունդների համար, որովհետև մենք արդեն իսկ այլ տիրույթում ենք ապրում, աշխատում, շատ բաներ տրանսֆորմացվելու են, շատ ավելի արագ, քան մենք հասցնելու ենք հասկանալ, եւ եթե նման գրականություն չտարածվի, եւ եթե հասու չդառնա այդ գիտելիքը մեր բոլորին, ցավոք սրտի մենք ենթագիտակցաբար այնպիսի որոշումներ ենք կայացնելու, որոնք որ կարծում եմ կարող են բավականին լուրջ խնդիրների առաջ, այո, կանգնեցնել մեզ եւ հետեւանքներ ունենալ։ Գիրքը շատ մաչելի լեզվով է գրված, պետք ասեմ, ես ասում եմ ինքնասարկաստիկ, որտեղ պատկերացեք, դու բացահայտում ես անդադ ինչ-որ բաներ քո ուղեղի մասին, ես ինքն վրա ծիծաղելով եմ գրել, շատ այդպես հումորային, շատ թեթև է գրված, բայց բավականին լուրջ գիտական խմբագրում է անցել, եւ սա էլ որոշում է, գիտեք, պարզեցված է, բայց ոչ այնքան, որ պարզունակելի դառնա, այսինքն գիտական կտորներին շատ լուրջ վերաբերմունք կա, մենք նաեւ պետք է սովորենք նման նյութեր կարդալ, որովհետեւ պարզունակությամբ չենք բրկելու մեր ապագասային։ Այո, իհարկե։ Շատ լավ, շատ շնորհակալություն։ Գիրքը կարող եք ձեռք բերել գրախանութներից ազատ վաճառքի մեջ։ Այո, գիրքը ազատ վաճառքում է, այս պահին կա ուրեմն Բուկինիստ գրախանութում, Զանգակում, Արտ Բրիջում նաև կարծեմ, եւ AG-ի խմբագրական ընկերությունից նաև կարող է պատվիրել online տարբերակով, եւ իրենք առաքում են անվճար։ Մի կարևոր բան, որ ուզում եմ Լիաննա ջան նշել, այն է, որ գրքի ամբողջ հասույթը եկամուտն, հա, շահույթը, ես հետ եմ դրամադրելու գրքի վերարտադրմանը եւ տարածմանը, դա մեկ, նաեւ դա այդ գումարը դրվելու է նեյրոգիտության ուղղությամբ միջոցառումներ, TEDx միջոցառումներ կազմակերպելուն մեր երիտասարդության ուսուցիչների ծնողների համար, եւ ամենակարևորը, որ այն ուսուցիչները շուտով ուսուցիչների համար կլինի, բայց այս պահին այն երիտասարդները, հատկապես ավագ դպրոցի սաներ, ովքեր որ հետաքրքրված են գիրքը նվեր ստանալ, մենք ունենք դիմումի ձև, կարող են դիմել գիրքը նվեր ստանալու համար, որովհետեւ նաեւ բարեգործական վաճառք է լինելու տարբեր tech company-ներում, տեխնոլոգիական կազմակերպություններում եւ հանրության համար, որպեսի մարդիկ, ովքեր որ կարող են առնել գիրքը նվիրել այն երեխաներին, ովքեր որ կարող են կարդալ եւ դա տարածել, կամ այն կրթական հաստատություններին, որտեղ որ միմյանց կարող են փոխանցել կամ քննարկումներ կազմակերպել գրքի շուրջ, մենք այդ աշխատանքը նաեւ անենք, որովհետեւ ամբողջ նպատակը գիրքը գրելու այն է, որ գիտելիքը շատ արագ տարածվի, կարծում եմ, եթե օգնեք եւ բոլորով օգնեն, միանան այս շարժմանը, եւս մի այդպես հետաքրքիր հանրամաչելի գիտական շարժում կսկսվի։ Շատ լավ, շատ շնորհակալություն թե գրքի համար, թե մեր հրավերը ընդունելու համար։ Ես մեր ռադիո լսողներին եւ ռադիո դիտողներին հիշեցնեմ, որ դուք դիտում եւ լսում եք Գիտուժ հաղորդաշարը։ Այսօր մեր հյուրներ TEDx Երևանի համահիմնադիր, մտածիր ստուդիոյի հիմնադիր եւ ուխտագնացություն դեպի ուղեղ գրքի հեղինակ Քրիստինե Սարգսյանը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն։ Տաղավարում աշխատեց Լիաննա Խաչատրյանը։